Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Գյուլնար Ղարաբաղլին, Բանովշե Շահալին և Սաբինա Բայրամն է։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 70-րդ նստաշրջանի շրջանակներում Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովի և Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հանդիպումը ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինկենի մասնակցությամբ տեղի կունենա այսօր Նյու-Յորքի ժամանակով 10:15-ին։ Այս մասին հայտնում է Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտը։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը Ֆրանսիայից պահանջում է վերջ դնել տարածաշրջանում ապակառուցողական գործունեությանը։ Այս մասին հայտարարել է Ագնի Մամուլի ծառայության ղեկավար Այխան Հաջիզադեն, մեկնաբանելով Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությունները։ Սեպտեմբերի 25-ին Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում իր ելույթի ժամանակ հայտարարեց, որ Հայաստանի վրա Ադրբեջանի ճնշման և տարածքային հավակնությունների պայմաններում Ֆրանսիան ուսուսի տված կանգնեց Հայաստանի կողքին, ինչը կողմնակալ հայամետ մոտեցման հերթական օրինակ է։ Անթույլատրելի է, որ Հայաստանին ռևանշիզմի նախապատրաստող և այս երկրին ակտիվորեն զինող Ֆրանսիան ադրբեջանական կողմին մեղադրի ճնշում գործադրելու մեջ։ Հայաստանին որպես խաղաղասեր զոհ երկիր ներկայացնելը, որը շուրջ 30 տարի օկուպացման տակ է պահել ադրբեջանական տարածքները, իրենց հայրենիքից տեղահանել շուրջ 1 միլիոն ադրբեջանցիների, զանգվածային սպանություններ ու մարդկության դեմ ուղված հանցագործություններ կատարել, անտեսել Հայաստանից վտարված 100 հազարավոր ադրբեջանցիների վերադարձի իրավունքը, ցույց է տալիս, թե որքան անարդար է Ֆրանսիայի վարած քաղաքականությունը։ Մենք պահանջում ենք, որ Ֆրանսիան, որի արտաքին քաղաքականությունը ձախողվել է աշխարհի շատ մասերում, դադարեցնի իր ապակառուցողական գործունեությունը մեր տարածաշրջանում, ասված է հայտարարության մեջ։ Քելբաջարում տեղի ունեցել համակարգող շտաբի հերթական նիստը Ադրբեջանի նախագահի աշխատակազմի և ազատագրված տարածքներում խնդիրների կենտրոնացված լուծման համար ստեղծված համակարգող շտաբի ղեկավար Սամիր Նուրիևի նախագահությամբ։ Նուրիևը նշել է, որ սեպտեմբերին Ադրբեջանի պատմության մեջ տեղի են ունեցել մի քանի նշանակալից իրադարձություններ։ Անցյալ տարվա սեպտեմբերի 19-20-ին Ղարաբաղում իրականացված հակահաբեկչական գործողության արդյունքում ամբողջությամբ վերականգնվել է երկրի պետական ինքնիշխանությունը։ Ադրբեջանի 5-րդ հոբելյանական միջազգային պաշտպանական ԱԴԵԿ ցուցահանդեսի շրջանակներում Բաքվի Էքսպո կենտրոնում մի շարք հանդիպումներ են անցկացվում ռազմատեխնիկական համագործակցության զարգացման վերաբերյալ։ Մասնավորապես սեպտեմբերի 25-ին Ադրբեջանի Հանրապետության պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը հանդիպել է Ռուսաստանի Դաշնության ռազմատեխնիկական համագործակցության Դաշնային ծառայության տնօրեն Դմիտրի Շուգայևի գլխավորած պատվիրակությանը։ Կողմերը քննարկել են ռազմատեխնիկական համագործակցության դերը տարածաշրջանում խաղաղության և անվտանգության ապահովման գործում, ինչպես նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Արևմտյան Ադրբեջանի համայնքը դատապարտել է Նիդերլանդների արտգործնախարարի հայտարարությունը, թե իբր հայերին ստիպել են լքել Ղարաբաղի շրջանը։ Համայնքի հայտարարության մեջ ասվում է, բոլորին է հայտնի, որ հայերը հրաժարվել են վերաինտեգրվելու և քաղաքացիություն ստանալու Ադրբեջանի կառավարության առաջարկից և ինքնակամ լքել Ղարաբաղի շրջանը։ Այս համատեքստում միան էթնիկ հայերին հիշատակելը և արևմտյան Ադրբեջանից ադրբեջանցիների բռնի վտարումը լիովին անտեսելը խոսում է էթնիկ և կրոնական հողի վրա խտրականության մասին։ Նիդերլանդները սիստեմատիկորեն անհիմն պահանջներ է ներկայացնում Ադրբեջանին, ինչն անընդունելի է։ Լավ կլիներ, որ Ադրբեջանին զրպարտելու փոխարեն Նիդերլանդները կատարի իր պարտավորությունները, կապված Բոնայրեի, Սինտ-Էստատիուսի, Սաբայի, Արուբայի և Սինտ-Մարտենի ապագաղութացման հետ և վերջ դնի այնտեղի բնիկ բնակչության իրավունքների ոտնահարմանը։ Մինչ այդ Նիդերլանդները բարոյական իրավունք չունի խոսելու մարդու իրավունքների և մարդասիրական խնդիրների մասին։ Կլիմայի փոփոխությունը նոր իրավիճակ է ստեղծել աշխարհում։ Այս մասին հայտարարել է Էկոնոմիկայի փոխնախարար Սահիբ Ալեքպերովը Ադրբեջանի արմիությունների համադաշնության կողմից կազմակերպված
կլիմայի փոփոխություն եւ արդար անցում արմիությունները դերն ու գործունեությունը թեմայով միջազգային համաշխողովում։ Նրա խոսքով նոր մարտահրավերների պատասխանների որոնումը շարունակվում է երկար տարիներ։ Ադրբեջանը առաջին երկրներից է, որը ձգտում է իր ներդրումն ունենալ կլիմայի փոփոխության դեմ պայքարում։ Մենք ունենք կոնկրետ պարտավորություններ այս ուղղությամբ և ակտիվորեն աշխատում ենք դրանք իրականացնելու համար, ընդգծել է փոխնախարարը։ Նախագահ Իլհամ Ալիևի հանձնարարականի համաձայն սկսվել են նախկին ներքին տեղահանվածների վերադարձը վերակառուցվող Ջաբրայիլ քաղաք։ Այսօր վերադարձող քաղաքացիների առաջին խումբը Ջաբրայիլ քաղաք է ճանապարհվել Բաքվի Ղարադաղի շրջանից։ Նախնական փուլում Ջաբրայիլ քաղաք է վերադառնում 36 ընտանիք, ընդհանուր առմամբ 117 հոգի։ Ակնկալվում է, որ ավելի քան 30 երկրների գլխավոր դատախազներ կմասնակցեն Բաքվում կայանալիք դատախազների միջազգային ասոցիացիայի ամենամյա համաժողովին և ընդհանուր ժողովին։ Այս մասին լրագրողներին ասել է Ադրբեջանի գլխավոր դատախազի տեղակալ Հեյդար Մամեդովը։ Միջոցառմանը ակնկալվում է նաև ավելի քան 20 պետությունների դատական և իրավական համակարգի տարբեր մարմինների ղեկավարների և միջազգային հեղինակավոր կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությունը։ Սեպտեմբերի 28-ից հոկտեմբերի 2-ը Բաքվում դատախազների միջազգային ասոցիացիայի 29-րդ տարեկան համաժողովի և ընդհանուր ժողովի անցկացումը բացառիկ պատմական նշանակություն ունի մեր պետության համար։ Այս միջոցառմանը մասնակցելու համար գրանցվել է ավելի քան 465 մասնակից 95 երկրներից, նշել է Մամեդովը։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն գիշերը և առավոտյան թերակղզու որոշ հատվածներում անձրև կտեղա, Քամին հյուսիսարևմտյան, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 16-20, ցերեկը 23-26 աստիճան։ Ադրբեջանի որոշ մարզերում կդիտվի անձրևոտ եղանակ, լեռնային և նախալեռնային շրջաններում դեղումները կլինեն ինտենսիվ, բարձր լեռնային շրջաններում դեղումները կլինեն ջանտեսկով, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 15-19, ցերեկը 25-30 աստիճան։ Լեռնային շրջաններում գիշերը 5-10, ցերեկը 11-16 աստիճան։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 13-15, Աղդամում, Ֆիզուլիում 16-22, Ջաբրայելում, Զանգելանում, Գուբատլիում 15-20, Լաչինում և Քելբեջարում 10-15 աստիճան։ Արյուն 2 ու 7 FM